Բարի քեզ օր, դուք դիտում եք Մամբան հայրեն, տաղավարում ձեզ համար կրկին աշխատում է Անժելա Լասարոյանը։ Եվրահանձնաժողովը հրապարակել է զեկույց Վրաստանի Եվրամիության անդամակցելու դիմումի վերաբերյալ։ Ինչպես նշել է Վրաստանի խորհրդարանի նախագահը, Եվրահանձնաժողովի գնահատմամբ Վրաստանը երյակի երկրների շաքում լավագույն է 6 խմբերից 3-ում, այդ թվում այսպես կոչված հիմնարար ոլորտների խմբում։ Փաստաթուղթը ներառում է արդարադատության, սոցիալական, արտաքին քաղաքական, կրթական և տնտեսական հարցեր։ Արդարադատությանը վերաբերող գլխի ամփոփման մեջ նշվում է, որ Վրաստանն ունի որոշակի պատրաստվածության մակարդակ արդարադատության, ազատության և անվտանգության ոլորտում ընդհանուր իրավունքների և պարտավորությունների իրականացման համար։ Սակայն ինստիտուցիոնալ համագործակցությունն ու համակարգումը թույլ է։ Ինչպես նաև Եվրահանձնաժողովի գնահատմամբ Վրաստանը չափավոր է պատրաստված արտաքին հարաբերությունների ոլորտում։ Այն ունի լավ ադմինիստրատիվ կարողություններ արտաքին արևտրային հարաբերություններում պարտավորությունները կառավարելու համար, և որպես արևտրի համաշխարհային կազմակերպության անդամ նա արդեն հետևում է հիմնական բազմակողմ արևտրային համաձայնագրերին, որին հետևում է Եվրամիությունը։ Եվրահանձնաժողովը հրապարակել է նաև վերլուծական զեկույցներ, որոնք գնահատում են Ուկրաինայի, Մոլդովայի և Վրաստանի հնարավորությունները ստանձնելու Եվրամիության անդամակցության հետ կապված պարտավորություններ։ Այնի մանրամասն վերլուծում է, թե ինչի են հասել երկրները Եվրամիության օրենսդրությանը համապատասխանեցնելու առումով, որը հանդիսանում է Եվրամիության ընդհանուր իրավունքների և պարտավորությունների ամբողջություն։ Զեկույցները ներառում են 2022 թվականի հունիսին Եվրամիությանը միանալու 3 երկրների դիմումների վերաբերյալ Եվրոպական հանձնաժողովի կողմից ընդունված կարծիքները։ Համաձայն ըստ այդ կարծիքների, որոնք սահմանում են մի շարք առաջնահերթություններ, որոնք պետք է իրականացվեն նշված համատեքստում, Եվրոպական խորհուրդը 3 երկրների շնորհել է Եվրոպական հեռանկար, իսկ Ուկրաինային և Մոլդովային թեկնածու երկրի կարգավիճակ։ Զեկույցները նաև հաշվի են առնում աստիճանման համաձայնագրերի, այդ թվում խորը և համապարփակ ազատ առևտրի գոտու շուրջ երկար տարիների ինտենսիվ երկխոսության ընթացքում ձեռք բերված վերջին տեղեկատվությունը, որպեսզի գնահատեն այդ համաձայնագրերի իրականացումը։ 3 դիմորդներն էլ գնահատվել են իրենց արժանիքներով նույն չափանիշներով։ Վենետիկի հանձնաժողովը զեկույց կպատրաստի ապա օլիգարխացման օրինագծի վերաբերյալ, որը մարտի 10-ին և 11-ին կներկայացվի հանձնաժողովի նիստի հաստատմանը։ Այս մասին կարդում ենք հանձնաժողովի վեբկայքում։ Սույն կարծիքը պատրաստվելու է արագ արձագանքման մեխանիզմի շրջանակներում Եվրամիության և Եվրոպական խորհրդի գործընկերություն հանուլավ կառավարման համատեղ ծրագրի շրջանակներում, որը ֆինանսավորվում է Եվրամիության և Եվրոպական խորհրդի կողմից, նշվում է տեղեկատվության մեջ։ Հիշեցնենք, որ Վրաստանի խորհրդարանը 2022 թվականի դեկտեմբերի 1-ին Վենետիկի հանձնաժողովին և ԵԱՀԿ ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակինը ուղարկել ապա օլիգարխացման մասին օրինագիծը համատեղ իրավական եզրակացության համար։ Վրաստանի օրենսդիրման մին արդեն 2 ընթերցմամբ ընդունել է այն։ Իսկ այժմ Ուկրաինայում տիրող իրավիճակի մասին ռուս բռնազավթիչ ուժերը ռմբակոծում են Խերսոնի շրջանը։ Տեղական իշխանությունները բնակիչներին կոչ են անում մնալ ապաստարաններում։ Զուգընթաց Ուկրաինական բանակի գլխավոր շտաբը տեղեկատվություն է տարածում, ըստ որի ռուս զինվորականները գրոհում են Լիմանի, Բախմուտի, Ավդեևկայի և Նովոպավլովսկի ուղությունները, սակայն մեծ կորուստներ են կրում։ Ռուս բռնազավթիչ ուժերը հերթական անգամ գրոհել են Սումի շրջանի սահմանային գոտին։ Դրա հետևանքով մասամբ ավերվել է 3 առանձնատուն, վնասվել է էլեկտրահաղորդակցման գիծը։ Անցած օրվա ընթացքում ռուս բռնազավթիչ ուժերը 4 հրթիռային և 5 օդային հարված են հասցրել Ուկրաինայի տարածքում։ Ռուսաստանն ավելի քան 70 հարձակում է իրականացրել Խերսոնի և Նիկոլայևի շրջանների քաղաքացիական օբյեկտների վրա։ Այսօր ռուս բռնազավթիչները գտնվում են կոնկրետ փուլում, երբ Ռուսաստանի ռազմավարական կորուստն արդեն ակնհայտ է, սակայն տակտիկապես նրանք դեռևս ունեն հարձակողական գործողություններ փորձելու ռեսուրսներ։ Այս մասին հայտարարել է Ուկրաինայի նախագահը։ Վոլոդիմիր Զելենսկո խոսքով Ուկրաինան պետք է շարունակի աշխատել կայունության ամրապնդման ուղղությամբ և միասնական մնա իր զինվորներին անհրաժեշտ սպառազինություններով զինելու իր ձգտումներում։ Ըստ Ուկրաինայի առաջնորդի անհրաժեշտ է ամեն ամիս զգալիորեն մեծացնել համաշխարհային ճնշումը Ռուսաստանի վրա։ Նրանք, ովքեր փորձում են Գերմանիային Ռուսաստանի հետ պատերազմում հրահրել, չեն գիտակցում, որ Ռուսաստանի հետ ժամանակակից պատերազմն այլ է լինելու։ Այս հայտարարությունն արել է Ռուսաստանի Դաշնության նախագահը։ Վլադիմիր Պուտինի խոսքով Ռուսաստանին կրկին սպառնում են գերմանական Լեոպարդ տանկերով։ Բանակցելով արտահանձման 2 անպայմանագրի շուրջ, Վրաստանը և ԱՄՆ-ն ավելի են ամրապնդում համագործակցությունն իրավապահ և դատական իշխանությունների միջև։
Հունվարի 31-ից փետրվարի 2-ը Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում Ամերիկայի Միացյալ Նահանգների և Վրաստանի միջև բանակցություններ են տեղի ունեցել։ Ամերիկայի Միացյալ Նահանգները ներկայացնում էին Պետ դեպարտամենտը և արտարադատության դեպարտամենտը, իսկ Վրաստանը արտարադատության նախարարությունը և Վրաստանի դատախազությունը։ Երկկողմ համաձայնագրի ավարտից և ավերացումից հետո նշված համաձայնագիրն օգուտ կբերի երկու երկրներին, ինչը կնպաստի հանցագործներին արդյունավետ պատասխանատվության ենթարկելուն։ Վերադառնալով Վրաստան, Թբիլիսի քաղաքային դատարանում ընթանում է Միխայել Սաակաշվիլի դատավարությունը։ Այսօրվա նիստին պետք է հարցաքնվի Վիվամեդի կլինիկայի տնօրեն Նինո Նադիրաձեն։ Ինչպես հայտնել է քրեակատարողական ծառայության փաստաբան Գելա Նիկոլայիշվիլին, այսօր սկսվում է իրենց վկաների հարցաքննությունը։ Այսօր կհարցաքնվեն ընդհանուր առմամբ 3 վկաներ։ Նրա խոսքով իրենք պայմանավորվել են մյուս կողմի հետ, որ Խաչապուրիձեին մնացած 9 վկաներին կհանի հարցաքնվող անձանց ցուցակից։ Քրեակատարողական ծառայությունը պետք է հարցաքննի ընդհանուր առմամբ 10 վկայի։ Վրաստանի գործատուների ասոցիացիայում տեղի ունեցել հանդիպում գործարար ոլորտի և պետական գերատեսչությունների ներկայացուցիչների միջև կապված կոնկրետ աշխատանքային ռեժիմ ունեցող ոլորտների ցանկի հետ։ Անցած տարվա դեկտեմբեր ամսին հաստատվել էր կոնկրետ աշխատանքային ռեժիմով ճյուղերի ցանկը, որի շրջանակ դերում աշխատանքային նորոգրքի համաձայն հրամանագրով հաստատված ճյուղերի ձեռնարկությունների նկատմամբ գործելու է աշխատանքային շաբաթվա աշխատանքային ժամերի այլ ռեժիմ, որտեղ աշխատանքային գործընթացը նախատեսում է 8 ժամից ավելի տևողությամբ շարունակական ռեժիմ։ Ժամանակը սահմանվել է 48 ժամ, այլ ոչ թե շաբաթական 40 ժամ։ Հանդիման շրջանակներում գործարար հատվածը տեղեկատվություն է ստացել որոշմամբ հաստատված ոլորտների սահմանված գործընթացների, արտոնյալ ժամկետների և կիրառման մեխանիզմների ու թեմային առնչվող այլ հարցերի մասին։ Արմիությունները ողջունում են նշված փոփոխությունը, սակայն չեն բացառում, որ գործարար ոլորտը պահանջի այն 1 տարով հետաձգել։ Թբիլիսի նորակառույց շենքերում բնակարանների սեփականատեր են դարձել 19 գաղթական ընտանիքներ, գաղթականների, էկոմիգրանտների և ապրուստի միջոցների ապահովման գործակալությունը բազմամ անդամ ընտանիքներին է հանձնել վերանորոգված ժամանակակից չափանիշներին համապատասխան 4 սենյականոց բնակարաններ։ Գերատեսչության տեղեկատվության համաձայն 2023 թվականից բռնի տեղահանված ընտանիքների վերաբնակեցման դեպերն ու մասշտաբներն էլ ավելի կմեծանան։ Գաղթականներին բնակարանով ապահովելու համար շինարարական աշխատանքները կսկսվեն ինչպես Թբիլիսիում, այնպես էլ մարզերում, իսկ առաջիկա 3-4 տարիների ընթացքում 13,000 բռնի տեղահանված ընտանիքներ կբավարարվեն նոր բնակարաններով։ Շրջակա միջավայրի ազգային գործակալության տվյաներով Վրաստանի որոշ շրջաններում այսօր սպասվում են տեղումներ։ Օդերևութաբանները բարձրալեռ շրջաններում ձյուն են սպասում։ Արևելյան Վրաստանում, այդ թվում Թբիլիսիում, սպասվում է առանց տեղումների եղանակ, իսկ փետրվարի 6-ից ողջ երկում ջերմաստիճանը կնվազի ու Թբիլիսիում ձյուն կտեղանա։ Եվ այս թվարկման վերջում ՀԱԶԳ-ի Իրու Խաչանովը The Voice Megashow-ի հաղթողն է և հենց նա 12 տարի անց կրկին կներկայացնի Վրաստանը Եվրատեսիլյան բեմում, սակայն այս անգամ արդեն մեծերի մրցույթում։ Հիշեցնենք, որ Megashow-ի եզրափակչում մասնակցում էր 8 երգիչ և Իրու Խաչանովը հավաքել է ձայների 21.88%-ը։ Այժմ եմ առ այսքանում, մեզ սպասեք ժամը 18:00-ին։ Շնորհակալություն ուշադրության համար։